Սիրելիներս, կուկուսի համար գնել եմ հասած բանան։ Գիտեք, ես զարմանում եմ, ես առաջ չեմ սիրել բանան, բայց կուկուսի օգտագործելուց հետո, որովհետև ինքը անմիջապես հոտ է անում բանանից, անմիջապես, և հետո նոր սկսում է օգտագործել։ Ես հասկացա, որ այն կարելի է օգտագործել նաև օրգանիզմի համար, մանավանդ նրանց խորհուրդ եմ տալիս, իմ շատ սիրելի ժողովուրդ, եթե ունեն աղեստամոքսային տրակտի խնդիր, եթե ունեն ստամոքսի խնդիր, ապա ամեն օր հասած ընտիր բանանը օգտագործում են, որպեսզի միկրոէլեմենտներով և նաև ստամոքսի պատերը ինքը ավելի խաղաղ, հանգիստ և սնուցող է։ Սիրելի իմ ժողովուրդ, օգտագործենք մրգեր, բանջարեղեն։ Իհարկե, միսը կարևոր է, միսը սպիտակուցների հզոր քանակություն է, բայց աշխատենք բնամթերքը առաջնակարգ համարել և օգտագործել, որպեսզի մեր սիրտանոթային համակարգը, որովհետև կալիումի հզոր հրաշք քանակություն, որ յուրաքանչյուրին անհրաժեշտ է, սիրելիներս, կալիումը դուք գիտեք, կալիում, կալցի, մագնի, բոլորը բանանի մեջ կա։ Ուրեմն օգտագործում ենք հենց սրտի համար, խոլեստերինը իջեցնելու համար, բայց այն մարդը, որ ունի շաքար, ես ձեզ շատ եմ խնդրում, զգույշ մնաք բանան օգտագործելուց։ Եթե շատ եք ուզում, կարող եք օգտագործել բանանի ավելի խակ տեսակը, որը շաքար քիչ է պարունակում։ Սիրելիներս, ես ձեզ շատ եմ սիրում, գիտեք դուք դա։ Գիտեք ինչու համար, որովհետև դուք աշխարհի ամենալավազն եք, այդքան մեկնաբանություններ, որ դուք ինձ գրում եք, հնարավոր է ես պահը կորցնեմ ու ձեզ չտամ եռապատիկը, հազարապատիկը, որովհետև այդ էներգիան դուք եք ինձ տալիս։ Իսկ ես աշխատում եմ, ինչքան հնարավոր է ձեզ տալ էներգիա, սփռել աշխարհով մեկ, ամբողջ հայությանը։ Սիրում եմ ձեզ։